Ստամբուլյան կոնվենցիան վավերացնել չվավերացնելու շուրջ քննարկումները չեն դադարում, այս հարցը այս ժամանակահատվածում էլ ամենաարդիական թեմաներից մեկն է մեդիա դաշտում։ Թեմայի շուրջ առաջիկա օրերին կզրուցեմ մանկավարժական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Այդա Թոփուզյանի հետ։ Բարի երեկո, Տիկին Թոփուզյան։ Բարի երեկո։ Կոնվենցիայի կրթական ոլորտին վերաբերող հատուկ բաժնից էլ մենք սկսենք մեր զրույցը։ Կոնվենցիայի վավերացմանը դեմ հանդես եկողները մատնացույց են անում նաև այդ բաժնի կետերը։ Արդյոք դա այդպես խիստ խնդրահարույց է։ Գիտեք, դա առանձին հոդված է, որը վերաբերում է կրթությանը և այդպես էլ կոչվում է կրթություն։ Ես առանձնացրել եմ, ուզում եմ անպայման կարդալ, որ ոչ մեկը ինձ չմեղադրի, որ մի բառ ավել եմ ասում կամ պակաս։ Այդ հոդվածը հրճակում է, որ պետությունը պետք է կանանց և տղամարդկանց միջև հավասարության, կարծրատիպերից զերծ գենդերային դերերի, փոխադարձ հարգանքի և վեճերը առանց բռնության լուծելու անհրաժեշտ միջոցներ ձեռնարկեն և կանանց իրավունքների հարցերով նյութերը ընդգրկեն պաշտոնական ուսումնական ծրագրերում, կրթության բոլոր մակարդակներում, հարմարեցնելով դրանք ուսումնառողների զարգացող ընդունակություններին։ Մի զարմացեք, թարգմանությունը շատ վատն է։ Հայրեն սա նշանակում է, որ պետք է կրթության բոլոր մակարդակներում, այսինքն նախադպրոցականից մինչև բուհական կրթություն ներառյալ, երեխաները ստանան գիտելիքներ, ուսանողները ստանան գիտելիքներ այն հարցերի վերաբերյալ, որոնք վերևում ասեցի, կարծրատիպերից զերծ գենդերային դերերի և մյուս հարցերի մասին։ Գիտեք, այստեղ մի քանի հարց է ծագում, որոնք են այն կարծրատիպերը, որոնցից մենք զերծ պետք է պահենք երեխաներին։ Եվ ով է որոշում, թե դա կարծրատիպեր են։ Ինչ ավանդույթներ և սովորություններ կան, որոնք մենք պետք է մերժենք և դրանցից զերծ պահենք երեխաներին։ Որոնք որ ավանդույթներն են կամ որ սովորություններն են, որ պետք է մենք շարունակենք և դասյարակենք մեր երեխաների մեջ։ Այստեղ հարցականները շատ-շատ են և որոշ մարդիկ, պատկերացրեք, անմեղ աչկերով ասում են, բայց ինչ է գրված, որ ենտեղ, ոչ մի վտանգավոր բան չկա, ինձ համար վտանգավոր է հենց թեկուզ այն, որ որոշված չեն, որ կարծրատիպերը և ինչ գենդերային դերերի մասին է խոսքը, ինչպես կարելի է կրթության բոլոր մակարդակներում տալ գիտելիքներ, որոնք երեխայի տարիքին համապատասխան չեն։ Եթե դպրոցի բոլոր մակարդակներում ենք մենք այդ գիտելիքները տալու և հաշվի պետք է առնենք երեխաների տարիքը պարզ է, մենք հիմա դա անում ենք սեռական դասյարակության միջոցով, մենք հիմա դա անում ենք երեխայի սեռական պատկանելիությունը սովորեցնելով, ես աղջիկ եմ, ուրեմն այսպիսի վարք պետք է ունենամ, ես տղա եմ, ուրեմն այսպիսի վարք պետք է ունենամ։ Ես կարծում եմ, որ սա շատ վտանգավոր հոդված է դրա իրականացումը, քանի դեռ քննարկումներ չեն գնացել այդ կարծրատիպերի, սովորությունների, ավանդույթների հետ կապված։ Մյուսը, ես կարծում եմ, որ պետք է մենք երեխաներին ու դպրոցը հանգիստ թողնենք, թող այդ երեխաները մեծանան, գոնե չափահաս դառնան, նոր դրանից հետո իրենք որոշեն իրենց գենդերային դերերը որոնք են և ինչպիսին պետք է լինի իրենց հասարակական կյանքը և ինչ վարքագից պետք է ունենան նրանք այդ հասարակական կյանքում։ Մենք հիմա ավագ դպրոցում, հասարակագիտություն առարկայի շրջանակում ունենք սեռական դասյարակության բաժին և ունենք մարդու և երեխաների իրավունքների բաժին։ Մենք կարող ենք այդ բաժնի շրջանակներում որոշակի տեղեկատվություն երեխաներին
տալ, ավելի շուտ ավագ դպրոցականներին տալ, որովհետև գիտեք նաև աչք փակել և ականջները փակել ու ոչինչ չտեսնել, թե շրջապատում ինչ է կատարվում կամ աշխարհում ինչ է կատարվում, դա էլ է սխալ։ Այսօր դպրոցը, ուսուցիչը, ծնողը նաև ունի մեծ մրցակից, իդեպս հերոստատեսության եւ եւ հերոստատեսությունը եւ համակարգիչը եւ համացանցը եւ ինտերնետը, երբ որ դու մի բան արգելում ես երեխային մանկավարժության մեջ, այդ սկզբունքը գործում է եւ ժողովրդի մեջ էլ, չէ՞, ասում ենք, ասենք արգելված բանը քաղցր է, հետաքրքիր է։ Եվ նույնը մանկավարժության մեջ, երբ մի բան դու արգելում ես, հետաքրքրությունը առաջանում երեխայի մեջ եւ նա կարող է տարբեր աղբյուրներից, այսօր տեղեկատվության միակ աղբյուրը ուսուցիչը չէ, տարբեր աղբյուրներից իրեն հետաքրքրող տեղեկատվությունը ստանալ և ավելի ճիշտ կլինի այդ տեղեկատվությունը ստանալ պրոֆեսիոնալի ուսուցչի կողմից, քան ասենք փողոցից, ընկերոջ միջոցով, ընկերական միջավայրից կամ պատահական մարդուց, որը շատ հնարավոր է այսօր մեր պայմաններում։ Կրթական, ներկայիս կրթական ծրագրերը ինչ չափով են անդրադառնում ընտանեկան բռնության կանխարգելմանը, դուք որոշ չափով նշեցիք, որ ավագ դպրոցում ինչ է դասավանդվում, հասարակագիտություն առարկայի շրջանակներում, ընդհանուր առմամբ իսկ բարձրագույն կրթության ծրագրերում ինչ կա, ինչ է դասավանդվում, ինչ է ուսանողին ասվում։ Օրինակ մանկավարժական մարդաբանության շրջանակում անպայման թեմա ունենք, որը վերաբերում է մանկության հիմնախնդիրներին և վերաբերում է մարդու և երեխաների իրավունքներին։ Այդ շրջանակներում նաև գործնական աշխատանքներ են իրականացվում իհարկե այդ ուղղությամբ, այդ շրջանակներում խոսվում է ընդհանրապես բռնության մասին, ընդհանրապես տրաֆիկինգի մասին և խոսվում է օրենսդրական դաշտում այդ հարցերի մասին։ Դուք լավ հասկանում եք ինչու եմ ես հարցում, դա բավարար է ներկայում։ Գիտեք ինչ, ես չեմ կարող ասել բավարար է, թե բավարար չէ, ես ուրիշ մտավախություն, մտահոգություն ունեմ, այստեղ այնքան կարևոր չէ բավարարը կամ չբավարար լինելը, ավելի շատ կարևոր է ովքեր են այդ տեղեկատվությունը կամ այդ թեմաները դասավանդում։ Այստեղ շատ կարևոր է, որ պրոֆեսիոնալ մարդկանց ձեռքում լինեն այդ բոլորը, թեև այդ կոնվենցիայում նաև կա, ինչպես էր կոչվում, կադրերի պատրաստում, մասնագետների պատրաստում, այսինքն դասավանդող մասնագետների պատրաստում, բայց ես էլի եմ կրկնում, մինչև մենք չքննարկենք ու չհասկանանք այդ որ կարծրատիպերից պիտի ազատվենք, այդ որ ավանդույթներն ու սովորություններն են, որ պետք է կանխարգելվեն կամ հակառակը շարունակվեն, չի կարելի վավերացնել այս կոնվենցիան։ Մտահոգություններին հակադարձողները նշում են, որ խոսքը միայն սովորույթների և ավանդույթների մեջ բացասականը օրինակ արմատախիլ արներն է, այդ արմատախիլ բառն է այնտեղ կիրառվում։ Այո, այո։ Իսկապես դուք էլ ասում եք, թե պետք է որոշել, թե որն է այդ բացասականը և պետք է հասկանանք, թե ովքեր են որոշելու։ Այո, մենք պիտի հասկանանք, որ ընտանիքը մեզ համար շատ կարևոր է։ Ես չգիտեմ մյուս ժողովրդների մեջ ինչպես, բայց մենք դարեր շարունակ պետականություն չունեցող ժողովուրդ ենք եղել և այդ ընտանիքը դպրոցի ու եկեղեցու հետ մեզ հասցրել է 21-րդ դար, մեր ընտանեկան արժեքները, ընտանեկան ավանդույթներն են, որ մեզ հասցրել են այսօրվան, դա այդ կարծրատիպերը մենք պիտի կոտրենք, այն կարծրատիպերը, որ ստիպում են, ոչ թե ստիպում են, այլ քարոզում են մեզ մեծերին հարգել, ծնողներին քարոզում են երեխաներին, երեխաների բարձրարժեքության գաղափարը հարգել և միաժամանակ երեխաների վարքի, առողջության և կրթության հարցերին մեծ ուշադրություն դարձնել։ Ինչն ենք մենք, որ կարծրատիպերն ենք մենք ուզում քանդել, այն, որ ընտանիքը բաղկացած է մայրիկից, հայրիկից և երեխաներից, ինչ կարծրատիպ, կամ որ ընտանիքը կազմվում է կնոջ և տղամարդու սիրո հիման վրա, որ կարծրատիպերն ենք մենք ուզում քանդել,
Կոնվենցիան նախատեսում է նաև քարոզում սոցիալական դերերի, այսպես կոչված, որոնք որքան հասկանում են իրավագետները ավելի ճշգրիտ կասեն, դա հակասում է ներկայիս մեր գործող սահմանադրության։ Գիտեք, ես ուղղակի երբեմն մարդիկ նորից եմ կրկնում, այնպես են ասում, որ բայց ինչ վտանգավոր բան կա սրա մեջ։ Ես ուղղակի ձեզ մի օրինակ բերեմ, այդ հոդված 3-րդը, որ կոչվում է գենդերային պատկանելություն։ Պաստորին դա նշանակում է սոցիալական դերեր, վարքագծի տիպեր, գործնեության տեսակներ եւ հատկություններ, որոնք տվյալ հասարակությունը դիտում է որպես պատեհ կանանց եւ տղամարդկանց համար։ Հիմա դուք ինձ կարող եք պատասխանել, մեր հասարակությունը տղամարդկանց եւ մարդկանց համար պատեհ ինչ երևույթներ կամ ինչ սահմանումներ ունի։ Մենք սա էլ չունենք։ Օրինակ, ինչն է մեզ համար պատեհ։ Մենք մեր ավանդական սահմանումներն ունենք։ Այսօր դրանք չեն գործում, որովհետև հաջորդ եւ ընդ որում, այսինչ որ ես ձեզ ասի, գենդերային պատկանելություն, դա նաեւ վերաբերում է մինչեւ 18 տարին չլրացած աղջիկներին նույնպես։ Այսինքն երեխաներին էլ է այս բոլոր այդ դերերը, սոցիալական եւ այլն, այդ բոլորը բանանում։ Կամ ասենք, այսպիսի մի բան կա, կոնվենցիայի դրույթների կատարումը առանց խտրականության պետք է ի կատարածվի անկախ սեռից, մարդու մաշկից եւ այլն եւ այլն, սեռը անկախ սեռական կողմնորոշումից, անկախ գենդերային ինքնությունից։ Ինչ է այս նշանակում։ Ոչ մի վտանգավոր բան այստեղ մենք չենք տեսնում։ Գենդերային ինքնությունը դեռևս չհստակեցված։ Օրինակ, ես գենդերային ինքնությունը այսպես եմ հասկանում, գուցե ես իրավաբան չեմ, բայց ես որպես մարդ, որպես մանկավար հասկանում եմ, որ գենդերային ինքնությունը դա այն է, երբ մարդը իր բիոլոգիական Իծնե սեռին հակառակ իրեն զգում է այլ սեռի ներկայացուցիչ, գենդերային ինքնություն։ Այսինքն մենք ինչ ենք անում, ինչն ենք ընդունում, այստեղ հազար ու մի բան կարելի է, բայց գիտեք ինձ ամենաշատը ինչն է անհանգստացնում, որ եթե մենք վավերացնենք այս կոնվենցիան, մենք պարտավորվում ենք որպես պետություն ամբողջ մեր օրենսդրական դաշտը հարմարեցնել կոնվենցիայի սկզբունքներին։ Արդյոք մենք կգնանք դրան, արդյոք մեզ պետք է դա, երբ մենք դեռ շատ քննարկման հարցեր ունենք այս կոնվենցիայի շրջանակում։ Հասարակական արձագանքին էլ անդրադառնանք, Տիկին Թոփուզյան, ի՞նչ եք դուք դիտարկում մեր հասարակությունը ինչպես է ընդհանուր առմամբ արձագանքում, այժմ մի կողմից մտահոգություն արտահայտողների կամ խիստ դեմ հանդես եկողներն են, մյուս կողմից հակադարձողները, այդ մտահոգություններին հակադարձողները, եւ կա մի զանգված էլ, այսպես ասեմ, անտարբերների։ Դա բնական է թե ոչ։ Գիտեք ինչ, անտարբերներ ես չէի ասի, որ անտարբերները շատ են, բայց վերջի շրջանում մանավանդ որոշ քաղաքական գործիչներ, որոշ մարդիկ ելույթ են ունենում, ասում են, մենք ավելի շատ կարևոր գործեր ունենք, ինչ եք դուք ընկել այդ կոնվենցիայի հետևից, Բրիտանիան դա չի հաստատել, այս երկիրը չի հաստատել, Ռուսաստանը ոչ ստորագրել է, ոչ վավերացրել է, Բուլղարիան սինոդն է խառնվել, չի վավերացրել եւ այլն եւ այլն։ Գիտեք, սա այնքան էլ անվնաս գործ չէ, սա մեր ապագայի խնդիրն է, սա մեր հասարակությունը փոխող միջոց է, միջոցներից մեկն է, եւ թե ինչ ուղով կգնա մեր հասարակությունը, շատ բանով նաեւ կախված է մեր այսօրվա դիրքորոշումներից եւ մեր այսօրվա ըմբռնումներից։ Էնպես որ սա այնքան էլ անվնաս գործընթաց չէ այս բոլորը։ Դուք ինչ եք դիտարկում, հասարակության իրազեկումը բավարար մակարդակի վրա է։ Ես կարծում եմ, որ ոչ, որովհետև ես շատ-շատ մարդկանց հետ եմ խոսել։ Մարդիկ կան, որ գնում են իմիջիալու ստորագրություններ են հավաքվում տարբեր կետերում, գնում են, ստորագրում են, նույնիսկ մեծահասակների մեջ, նույնիսկ մասնագետների մեջ
ընդհանուր կարծիք չկա, բայց հարցը նրանումն է, որ բայց դա բնական է, որ ընդհանուր կարծիք չպետք է լինի։ Այո, կարծում եմ այո, որովհետև սրանք նոր հարցեր են մեր հասարակության համար, եւ շատ մարդիկ նույնիսկ չեն կողնորոշվում։ Ես կոնկրետ որպես մանկավարժ հասկանում եմ, որ ինչքան էլ ուզում ես երեխաներին զերծ պահի այդ բոլորից, միևնույնն է, ուշ թե շուտ իրենք այդ բոլորին մասնակից կդառնան եւ այդ բոլորին ինչպես ասեմ, այն ինֆորմացիան, որ իրենց պետք է, իրենք կստանան։ Ուրեմն ավելի լավ է այդ ինֆորմացիան ստանան մեզնից, պրոֆեսիոնալներից, քան թե փողոցից։ Այ այդ ինձ միշտ մտահոգում է եւ այդ մասին ես շատ երկար եմ մտածում։ Մյուս հարցը նա է, որ իմիջիալոց չի կարելի նայել այս բոլորին։ Որոշ մարդիկ ուղղակի ասում են, որ մենք ավելի կարևոր գործեր ունենք, ավելի ուրիշ բաներով պետք է զբաղվենք, քան սրանով, բայց ես կարծում եմ, որ այն բոլոր հարցերը, որոնք մեր ապագային են վերաբերում, որոնք մեր երեխաներին են վերաբերում, երբեք չի կարելի երկրորդական պլան մղել։ Եվ ես էլի եմ կրկնում, որ եկեք հանգիստ թողնենք երեխաներին, եկեք դպրոցին չկպնենք, եկեք քննարկենք մենք մեծերով, ինչն է մեզ համար կարևոր, որոնք են վերջի վերջո մեր արժեքները, որ ավանդույթներն ենք մենք պահպանելու, եւ նոր այդ բոլորը տեղափոխենք դպրոց։ Եվ վերջո պետք է բոլորը հասկանան եւ գիտակցեն, որ ավանդույթների սովորությունների միջոցով հայ ինքնությունն է փոխանցվում սերնդեսերում։ Այո։ Հասարակությունում եթե բավարար չափով դեմ հանդես եկողներ լինեն, արդյոք դա կարող է ազդել խորհրդարանի վրա։ Ես չգիտեմ ճիշտ ասած այսօրվա խորհրդարանի վրա ինչը կարող է ազդել։ Ես միայն մի բան գիտեմ, որ այս վիճակով առանց քննարկումների եւ առանց որոշակի երևույթների գնահատական տալու չի կարելի այս կոնվենցիան վավերացնել, բայց մի հույս էլ ունեմ, որ եթե հանկարծ խորհրդարանը չարցականքի ժողովրդի պահանջներին կամ չարցականքի ժողովրդի մի մասի պահանջներին, այնտեղ 74-րդ հոդվածներ կարծեմ, կարելի է նույնիսկ վավերացնելուց հետո ժամանակի ընթացքում կանգնեցնել այդ կոնվենցիայի կիրարկումը։ Տեսնենք, թե ինչպես կլինի, քննարկումներ հուսով ենք, որ կընթանան եւ բավական մեծ շրջանակ կընդգրկեն, ի վերջո հասկանանք, թե որոնք են այս կոնվենցիայի, գուցե եւ դրական կողմեր կան կոնվենցիայի ընդհանուր առմամբ, բայց բացասականները պետք է որ ի վերջո քննարկման լայն շրջանակներում քննարկման առարկա լինեն։ Շնորհակալ եմ Տիկին Թոփուզյան ներկայացնելու պատասխանելու համար։ Հիշեցնեմ, որ զրուցեցի մանկավարժական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Այդա Թոփուզյանի հետ։